Երկու հայ ռեփեր, երկուսն էլ 9 տարեկան։ Մեկն ապրում է Երևանում, մյուսը Տավուշում, սահմանին շատ մոտ։ Ուժեղ հայրենիքի եւ հայրենիքը պաշտպանող ուժեղ զինվորի մասին են նաեւ ռեփ կարդում տղաները։ Գագիկն ու Արմանը դեռ իրար չեն ճանաչում, բայց մտածում են դուետի մասին։ Եվ այսպես նրանց մանկության ռեփը Տարոն Կոխլիկյանն է պատմում։ Սկիզբը մեր բակն էր, հայերի դրախտը։ Ինչ որ հայի հետ է կապված, ինձ շատ է գալիս։ Սումելի հայերի դրախտը այնպես չի սկսվել, հայերի մասին եմ ուզում ասել։ Ասում է հայերի դրախտը, VIP դրախտը, 20,000 ուտում ես ու հանգիստ մտնում ես, դրախտու վեշնի օգոստոսը, Հայրի ակինու գոբոսա։ Արմանին կարող եք լսել գրեթե բոլոր բարեգործական համերգների ժամանակ։ Ճիշտ է, փոքրիկ ռեպով եմ օգնում, բայց կարամ չէ օգնեմ, գոնե այդքանով։ Հագուստները, մատանիները, շղթաները հատուկ իր համար Միացյալ Նահանգներից են ուղարկում։ Հիմա դու արտիստ ես ոբշեմ, հա՞, հիփ-հոփ արտիստ ես։ Չեմ ուզում մեծացնեմ, էլի ոնց որ ասած։ Գլուխ գովել չի սիրում, չի ուզում նաև, որ իրեն մեծի տեղ դնեն, դպրոց գնում է առանց զարդերի, թեթև ռեփական, բիթը գրպանում, իր ռեփը պարեցնում է նաև ուսուցիչներին։ Էդի պահիտակ անցնում է, որ անցնում է, դու մի բան գրում ես, հետո կարող է երկրորդը անցնի, հետո կարող է երրորդը անցնի։ Ու այսպես ամեն անգամ ընկերները մի կերպ են փրկում Արմանին հերթական խենթ երկրպագուհու գրկից։ Ինքը ինձ ասել է, որ ուզում է մեծանալ շատ տնական աղջիկ իր համար գտնելու հետ ամուսնանա։ Ինձ ասել է ինքը։ Ասել է, բոյն էլ ասեմ, 1.70. Պետք է աղջիկը բրոշները ուղարկելնի ու iPhone չունենա։ Ու մի պայման էլ։ Աղջիկը որ հեպա երկում է, իմ համար նորմալ չէ։ Ինքը կարա լսի, բայց երգելը մի քիչ սիրուն չի ստացվի։ Աղջիկները դեռ պետք է սպասեն։ Արմանը 4-րդ դասարանում է, լավ է սովորում։ Դասերից բանից, որից մի քիչ թույլ է, ազատ ժամանակ էլի լրացնում եմ։ Սաղարկանեն էլ քո համար անում ես։ Խի պետք է ինչ-որ մի աղարկա առանձնացնեմ։ Քաղաքի ամենահին ձայնագրման ստուդիաներից արձագանքում Արմանը նոր երգն է փորձում։ Պրոդյուսեր հայրը միշտ կողքն է, ռեփով տարված չէ։ Ապոս տենց շիվուցիսկի բանդես բանա լսում։ Գիտես, որ Հայաստանում մենակ դու չես, որ 9 տարեկանից ռեփ ես երգում։ Դե ես շատ եմ մանեկել, ես բան չեմ գտել։ Տավուշցի Գագիկին Արմանը տեսնում է առաջին անգամ։ Սաղի համար մեկը դպրոցը դարել ապտ մատ կայրա բախտը փորձում աղջիկները նկարում են լիկը լիկը պոստում, մերտեղ է կոնլայն կանացի վեշնի պոստում, վեկանա, միագինա, նենշպիլնա։ Ամերիկյան ռեփի աստղերն են Գագիկի ազատ ժամանակը լցնում։ Ռուսականից Թիմոթի է լսում։ Չի մերժի նրա հետ երգելու առաջարկը, եթե Թիմոթին համաձայնի իրենց գյուղ ներքին կարմիր աղբյուր գալ։ Դե թողենք այդքան դուխ ունի թողքի էլի։ Շախա։ Դասարանի շախմատի չեմպիոնը միանգամից աչքի ընկել ընտիր հիշողությամբ, արագ արտասանությամբ։ Նույնիսկ երբեմն այնքան արագ է արտասանում, որ բառերը տարբերակել հնարավոր չէ։ Ու ինքը շատ գեղեցիկ է ռեփ կարդում։ Չի մերժում ոչ մեկին, գյուղի հյուրերին, ընկերներին։ Ասում եմ, նաձ երկի ման ամել եղբեր, է երկմա։ Ոչ չի երկում, չեմ ասում էլի, յանի մասնագետը, բանը կա չի ասկացում, բայց լավ երկումով։ Դուետի գաղափար ունի, կուզեր Գագիկի հետ ծանոթանալ։ Ուրեմն իրան հարց տամ երկի մեջ, տենց բան էլի, ինքը պատասխանի ամեն ռեփ երգելով էլի։ Հաճելի հարցեր ես տալի Տարոն, պատասխանը չի ուշանա, հարգելի պարոն։ Բայց վերջին հարցս կարծես ստեղին չէր։ Բանակի ծառայության մասին բաբշե խոսալու կարիք չկա, որովհետև առանց խոսալու մենք անպայման պետք է գնանք ու ծաղանք։ Այսօր ըստե երկով ու խոսքով վարսամանին զինվորի տեսքով։ Տարոն Կոխլիկյան, Էդմոն Հակոբյան, Բահրամ Զարգարյան, 360 աստիճան։